Վայելիս ենք մաղթում Ֆորտունա Մարզայինի ձեզ, մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, եւ ասում, որ այսօր ձեզ համար մեծ սիրով աշխատելու են Էդգարը եւ Արփինեն, ինչպես նաեւ շնորհակալություն մեզ ընտրելու համար։ Մնացեք Ֆորտունա Մարզայինի հետ։ Բարելույս սիրելի հեռուստադիտողներ, արդեն գարունը կամած փոքրիկ քայլերով գնում է իր ավարտին, բայց հույս ունենք, որ գարնանային թարմությունը շատ ավելի մեծ թափով ձեր մոտ կսկսի գործել եւ գարնան հրաժեշտ տալով հրաժեշտ չկտա ձեր թարմությանը, կայտառության եւ եռանդին։ Բարելույս բոլորին։ Ահա, այսօր բաց սենյակի եթերից հարգելիներս ձեզ ենք ներկայացնելու առողջապահության հետ կապված բազմաթիվ հետաքրքիր նյութեր, այնպես որ բաց չթողնեք այսօրվա մեր եթերը, եւ այսպիսով առաջին թեման հետեւյալն է՝ համատեղելի են արդյոք ծխախոտն ու սպորտը։ Բոլորս էլ գիտենք, որ ծխելը վնասակար է եւ դրանում ոչ մի խոսք, ոչ մեկ չի կասկածում դրանում, սակայն հարց է առաջացել շատ մարդկանց մոտ՝ արդյոք ծխող մարդիկ կարող են զբաղվել սպորտով թե ոչ, եւ դա կտա դրական անազդեցությունը թե ոչ, եւ հետազոտողները եկել են այն հանգամանք այն եզրահանգմանը, որ ոչ ծխող մարդիկ եթե զբաղվեն սպորտով, ապա նրանք ընդհակառակ ավելի լուրջ առողջական խնդիրներ կունենան։ Իհարկե կարևոր երկու գործոններ կա սպորտով զբաղվելու համար, դա ճիշտ շնչառությունը եւ արդյան թթվածնով հագեցած լինելն է, եւ ծխողների ոչնչարական համակարգը լավ չի աշխատում այս դեպքում, քանի որ պետք է թոքերը լավ աշխատեն, բայց ծխախոտը դրա խոչընդոտներից մեկն է, թոքերի ծավալը մի քանի անգամ փոքր, այդ իսկ պատճառով մարզման առաջին րոպեներից ծխող մարդու մոտ շունչ կտրվում է եւ սկսվում է հաս։ Արյան մեջ թթվածնի քիչ պարունակությունը թույլ չի տալիս մարզվել ամբողջ ուժով։ Ոմանք գտնում են, որ ֆիզիկական աշխատանքները կարող են չեզոքացնել ծխախոտի բացասական ազդեցությունը, սակայն իրականում դա սխալ կարծիք է, ինչպես նշեցի։ Ֆիզիկական ծանրաբեռնվածությունը մեծ վնաս է հասցնում այն մարդկանց, ովքեր ծխում են անընդհատ։ Եվ այսպիսով ֆիզիկական աշխատանք կատարող մարդկանց մոտ սրտանոթային ճնշումը բարձրանում է, եւ քանի որ ծխող մարդկանց մոտ դա առանց այն էլ թուլացած համակարգ է, ավելի շատ է ազդում դրա վրա եւ հետեւաբար նաեւ իր բացասական ազդեցությունը վերում արթի վրա։ Ծխող մարդիկ, երբ որ վազում են կամ զբաղվում են սպորտով, նրանք աչ մասում զգում են ցակոցներ, եւ դա հետևանքն է այն բանի, որ նրանք պետք է հասկանան, որ պատրաստ չեն այդպիսի ծանրաբեռնվածության։ Այսինքն նրանք պետք է ընտրություն կատարեն, կամ ընտրելու են սպորտը եւ առողջ ապրելակերպը, կամ պետք է ընտրեն ծխախոտը եւ բազմագետեր։ Իսկապես Արփինե ջան, իր շատ հակասող բաներն, եթե մեկ ուզում է առողջ ապրելակերպին անցնել, անպայման պետք է հրաժարվի ծխախոտից, բայց եթե անգամ ամեն դեպքում եթե չեք կարողանում ազատվել դրանից, երբ ազատվել, գոնե 3 ժամ առաջ մի ցխեք սպորտաձևով զբաղվելուց կամ մարզասրահներից առաջ, որովհետև մասնագետները խորհուրդ են տալիս, որ այդպիսի բան չանել, որովհետև այն կարող է լուրջ վնասներ հասցնել ձեր օրգանիզմին, եւ ասեն անգամ օրգանիզմը կարող է չդիմանալ այդպիսի ծանրաբեռնվածությանը։ Դա օրգանիզմի համար ծանրաբեռնվածություն է, երբ որ դուք ծխում եք եւ միաժամանակ մարզում, գոնե մի քանի ժամ մարզելուց առաջ փորձեք չծխել։ Ահա, իսկ այժմ հարգելի հեռուստադիտողներ, գեղեցիկ երաժշտական կատարում Ֆորտունա Մարզայինի եթերում, այնուհետև վերադառնում ենք տաղավար եւ ձեզ ենք ներկայացնելու շատ հետաքրքիր բնական բաղադրատոմս։ Գնացինք։ Հիմա ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, եւ ողջունում ենք բոլոր երիտասարդներին, անկախ նրանց հասակը բարձր է թե ցածր է, որովհետեւ իրականում ասում են երիտասարդությունը տարիք չունի, եւ բազմաթիվ մարդիկ, գիտնականներ, փիլիսոփաներ առաջարկել են բազմաթիվ մեթոդներ երիտասարդացման համար, չէ՞ Արփինե ջան, եւ բազմաթիվ փորձեր են բույսեր գտնել կամ ընդհանրեն հոգեոր կանոններ, բայց իրականում շատ պարզ միջոցներ կան եւ գուցե հենց մեր տան այս պահին գտնվող միջոցներ, որոնք նպաստում են մեր երիտասարդացմանը։ Իրականում այդ 3 հրաշալի բաներն են՝ կիտրոնը, բնական մեղը եւ սխտորը։ Ինչ ենք անում։ Կարող ենք մեր տանը պատրաստել սխտորի, մեղրի, կիտրոնի խառուկը, հայտնի իր օգտակար հատկանիշներով, քանի որ սա բնական էլիքսիր է, որը դանդաղեցնում է ծերացման գործընթացը։ Բազմից խոսել ենք սխտորի, մեղրի եւ կիտրոնի օգտակար հատկությունների մասին, հատկապես մեր տատիկի դեղատոմսը բաժնում, սակայն այսօր խոսելու ենք դրանց խառնուրդի մասին։ Այսպիսով այս հրաշք էլիքսիրը պատրաստելու համար ձեզ հրաժեշտ է 10 պճեղ սխտոր, 10 կիտրոն եւ 1 կիլոգրամ բնական մեղր։
Այո, շատ հարուստ կարելի է այսպես ասել բաղադրատոմսը, սակայն հարգելիներս մեր դիետոլոգները եւ առողջապահության զբաղվող մարդիկ ավելել են, որ այո, այս բաղադրատոմսը թողնում է իր դրական ազդեցությունը մարդու օրգանիզմի վրա եւ ինչպես նշեց Էդգարը, իսկապես բնական ճանապարհով ինչ-ինչ տարիք կարող է նաեւ թաքցնել։ Այնպես որ սխտորը պետք է մանր կտրատենք, խառնենք մեղրի ու կիտրոնի հյութի հետ եւ ստացված զանգվածը պետք է լցնենք ապակե տարայի մեջ եւ թողնենք մնան 10 օր։ Այնուհետեւ որական 1 ճաշի գտալ մենք պետք է առավոտյան այս դեղամիջոցը օգտագործենք դատարկ ստամոքսին եւ երեկոյան քնելուց առաջ։ Սխտորը մաքրում է արյան անոթները, հարգելիներս, ինչպես գիտենք, իսկ մեղրը պարունակում է միկրոէլեմենտներ, որոնք վերականգնում եւ երիտասարդացնում են ամբողջ օրգանիզմը։ Մեղրի մասին շատ-շատ ենք խոսել հենց մեր բացենյակի տաղավարներից, գիտենք, որ դա սուպեր միջոց է, որը եկել է շատ հին ժամանակներից եւ իր մեջ պարունակում է հակաօքսիդանտներ, հականնեխիչ, հակաբակտերիալ, հակասնկային, հակաբոլբոքային հատկանիշներ։ Կիտրոնի հյութն էլ երիտասարդացնում է մաշկն ու վերացնում է տարիքային բծերը դեմքից։ Կիտրոնի մեջ առկա է մեծ քանակությամբ վիտամին C, որն էլ համարվում է ամենահզոր հակաօքսիդանտը, որն պաշտպանում է մաշկն ազատ ռադիկալների վնասներից։ Պետք է հավելենք նաև, որ կիտրոնը, ինչպես ասացի, լավացնում է մաշկը, եւ բացի այս բաղադրատոմսը, եթե մենք կիտրոնը ուղակի նրա հյութը ճզմենք եւ քսենք մեր դեմքին, դա նույնպես թողնում է իր դրական ազդեցությունը, հատկապես յուղոտ մաշկով մաշկ ունեցող մարդկանց համար, նա փայլը կորցնում է, մաշկը երիտասարդացնում է, C վիտամինը իր դրական ազդեցություններն է թողնում մարդու մաշկի վրա եւ մի խոսքով այդ 3 բաղադրիչները օգտագործելով մենք կհասնենք բավականին լավ արդյունքների։ Եվ մաղթում ենք, որ երիտասարդությունը երբեք չլքի ձեզ։ Եթե զգում եք, որ մարմինը արդեն կամանց փորձում է ծերանալ, դեն ջիղնեն հայտնվում, ամեն դեպքում բռնեք այսպես ձեր հոգուն եւ ասեք, ես պետք է մնամ երիտասարդ եւ հանկարծ դու չփորձես ծերանալ։ Մնանք երիտասարդ եւ իհարկե դրա գրավականներից մեկը բացենյակն է, որովհետեւ կարող ենք այսպես օգտակար խորհուրդներ տալ։ Այո, իհարկե, բացենյակը միշտ է տալիս իր օգտակար խորհուրդները եւ ճիշտ նշեցիր Էդգար, կյանքի հետաքրքրություններից մեկը նաեւ այն է, որ մարդ մեծանում է։ Ի վերջո հետաքրքիր չէ լինի, չէ՞, եթե մենք մնայինք մի տարիքային սանդղակում եւ դրանից այն կողմ չբարձրանայինք, սակայն կարևորն այն է, որ մենք հոգեպես չծերանանք։ Այդ է ամենակարևորն է, հարգելիներս, փորձեք միշտ ձեր հոգին պահել երիտասարդ ճկուն եւ միշտ կյանքով լեցուն եղեք։ Եվ այսպեսով շարժվում ենք առաջ բացենյակի եթերում վարսահարդարական տեսահոլովակ։ Կրկին վերադարձանք տաղավար, Ֆորտնասեր հեռուստադիտողներ, եւ հիշեցնենք, որ եթե դուք շտապում եք աշխատանքի եւ չեք կարող մեզ հետեւել Fortuna TV-ով, կարող եք նաեւ on-line հարթակով հետեւել մեզ, եւ մեր կայքն է fortunatv.am, իսկ YouTube-յան edge-ում կարող եք գտնել Fortuna Mag TV edge-ում։ Եվ այսպիսով արգելի հեռուստադիտողներ, ամառը մոտենում է եւ հատկապես աղջիկները եւ կանայք փորձում են անել այն ամենը, այն անհնարինը, կարելի է ասել, որպեսզի քաշ կորցնեն, սակայն հետազոտողները ասել են, որ նիհարելը կարող է դառնալ դեպրեսիայի պատճառ։ Նոր հետազոտությունները ցույց են տվել, որ այն մարդիկ, ովքեր սննդակարգը փոխելով են փորձում նիհարել, ապա նրանց մոտ շատ է դեպրեսիայի մեջ ընկնելու հավանականությունը։ Եվ սննդակարգը փոխելով այդ մարդիկ կարծում են, որ այդ մի շրջանը անցնելուց հետո նրանց կյանքը լիովին կփոխվի, սակայն դա չի համապատասխանում իրականությանը, նրանք ընդամենը կորցնում են քաշը, այսինքն իրենց ուզած չափին են գալիս, սակայն նրանց մոտ ավելի շատ է գալիս տխրությունը, նրանք ընկնում են դեպրեսիայի մեջ եւ տեսնում են, որ ընդամենը քաշն են կորցրել եւ իրենց կյանքում ոչինչ չի փոխվել։ Դրա համար հետազոտողները խորհուրդ են տալիս, որ ոչ թե մենք սննդակարգը փոխելու միջոցով շատը փորձենք կորցնել քաշը, այլ ֆիզիկական աշխատանք կատարելով։ Եվ վերջապես, միայն սննդակարգը փոխելով դա արդեն իսկ փոխում է մարդու էմոցիոնալ ֆոնը եւ նրանք ընկնում են դեպրեսիաների մեջ։ Այնպես որ պետք է աշխատենք ավելի շատ կատարել ֆիզիկական աշխատանքներ, ոչ թե սննդային դիետայի միջոցով։ Անշուշտ նիհար լավ բան է, դա կազմվածքի համար է լավ, շնչառության համար է լավ, բայց իսկապես պետք չէ շատ դրա հետևից ընկնել, օրինակ ես էլ շատ կցանկանայի ավելյալ քաշես, որ ավելացել է գցել, բայց ամեն դեպքում ինչ չի կարող սպառալ դեպրեսիան,
կարծում եմ, ենթադրում եմ, հուսում եմ։ Հաստատ, քանի որ դու սննդային ոչ մի սահմանափակում չես կատարում։ Եվ ընդհանրապես կարծում եմ խառվածի հետ կապված ես ոչ մի հնարավորություն չեմ տա իմ օրգանիզմին, որպեսզի նա դեպրեսիայի մեջ լինի։ Ամեն դեպքում գիտականները անց են կացել հետազոտություն եւ մասնակցել են 50 տարեկան եւ ավելի բարձր հասակ ունեցող մեծ տարիքի մարդիկ, եւ նրանք եղել են 2000-ը, գիտնականները ամրագրել են նրանց քաշ եւ խնդրել, որպեսզի նրանք պատասխանեն այն հարցերին, թե քանի անգամ են զգացել տխրություն, մենակություն, անտարբերություն, եւ 4 տարի հետո նույն այդ 2000 մարդկանց հրավիրում են այդ հետազոտության վայրը եւ հարցումներ են անցկացնում եւ տալիս են նույն հարցերը եւ փաստորեն պարզվում է նրանցից 14%-ը արդեն քաշ է գցել եւ մոտ 5%-ի չափով, բայց հետաքրքիրը որն է, որ թեև նրանց առողջությունը լավացել է, զարկերակային ճնշումը բարելավվել է, օրգանիզմից ավելյալ վնասակար ճարպատություններ են կորցրել, օրգանիզմը սկսել է շատ ավելի լավ առողջ ապրել, բայց իրականում նրանց դեպրեսիան չի պակասել եւ ընդհակառակը աճել է 78%-ով։ Պատկերացնում եք այն մարդիկ, ովքեր այդ 4 տարիների ընթացքում քաշ են գցել, նրանք փաստորեն տրամադրության առումով բարձրացում չեն ունեցել։ Այո, եւ այսինքն մենք հանգում ենք հետեւյալ եզրահանգմանը, որ եթե մարդ որոշում է, որ սննդային դիետայի միջոցով պետք է կորցնի իր քաշը, դրա հետ մեկտեղ նաեւ պետք է ինքը հոգեպես իրեն նախապատրաստի։ Եվ անգամ ես գիտեմ դեպքեր, որ այնպիսի դեպրեսիաների մեջ են ընկնում մարդիկ, որ հոգեբանի կարիք են զգում նրանք, կամ այնպիսի մտերիմ մարդու, որ անընդհատ իր հետ կխոսի եւ նրան կտա այնպիսի խորհուրդներ, որը իրեն հաջող կլինի։ Դրա համար գուցե սա բնականի բան կա, Արփինե ջան, գուցե ու շատ հաճախ հենց այդպիսի մարդիկ ինչ որ նախասիրելի, նախընտրելի բաներ կա ուզում են ուտել եւ հենց դրանից կտրում են, եւ գուցե հենց դա դառնում պատճառը դեպրեսիայի։ Ահա։ Այնպես որ հարգելի հեռուստադիտողներ, մենք ինչպես նաեւ մեր դիետոլոգները, հետազոտողները խորհուրդ ենք տալիս, որպեսզի սննդային շատ փոփոխությունների չենթարկեք ձեզ, եւ վերջապես եթե ձեր օրգանիզմը ունի ինչ որ մի բան ուտելու կարիք, ապա դա ոչ թե միայն ձեր ցանկությունը, այլ ձեր օրգանիզմը պարզապես ունի այդ մթերքի կարիքը, եւ մի զրկեք ձեր օրգանիզմից, իհարկե ամեն ինչ չափավոր։ Եվ այսպիսով Էդգար շարժվենք։ Այսպիսով շարժվենք առաջ եւ տեսնենք ինչ կառաջարկի մեր սիրելի ռեժիսորը, գնացինք։ Բացենյակի տաղավարից ձեզ մեծ սիրով կրկին ու կրկին ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ։ Մեր գործընկերուհի Գայանեն միացել է մեզ եւ նա նույնպես ես կասի բարի լույս։ Բարի լույս բոլորին։ Ինչպե՞ս է տրամադրությունը։ Հիանալի։ Եվ այսօր ինչ հետաքրքիր նյութից ենք խոսելու։ Այսօր կխոսենք ալերգիայից, քանի որ հիմա իհարկե սեզոնային շատ մեծ տարածում ունի այս սեզոնին։ Շատերին է հայտնի, որ քիթը բռնվում է, այսպես ասած, աչքերից արցունքը խոսում է, փրշտում են, վերանի խորոչը մռմռում է, կրծքավանդակն է ցավում, քոր է գալիս մաշկը։ Քթադրությունը արագանում է։ Այո, իհարկե։ Շատ-շատ այդպիսի նախանշաններ կան ալերգիկների մոտ։ Եվ հիմա այս սեզոնն է, որ ավելի սրացվում է այդ վիճակը եւ ավելի, այսպես ասած, պիկին է հասնում, եւ շատերը չեն հասկանում, թե ինչ կարելի է անել։ Այսօր ամենաակտուալ թեմաներից մեկն է։ Այո, իհարկե։ Շատ հաճախ լինում է, որ դե իհարկե ալերգիայի շատ-շատ զանազան տեսակներ կան, եւ շատերը ցավոք այդպես էլ չեն հասկանում, թե ինչից է հատկապես իրենց ալերգիան սկսվում։ Օրինակ այն մարդիկ, ովքեր որ ալերգիա ունեն փոշուց, ում վրա որ դուրս է տալիս, ցան է դուրս տալիս, կամ ովքեր որ փրշտում են, հազում են, կոկորդում մրմրոց կա, եւ դուք եթե հասկանում եք, որ դա կենցաղային հասարակ փոշուց է, տան փոշուց կամ չգիտեմ դրսի փոշուց, կարելի է պարզապես կատվախոտի թույլ լուծույթով բերանը պարզապես ողողել։ Կարելի է նաև տակ վաննաներ ընդունել եւ թաց անձեռոցիկով, որը թրջված է սպիրտի մեջ, կարելի է պարզապես դրանով մաշկը սրբել։ Բայց ես թվում է դա ուղղակի քորը կմեղմացնի, բայց որպես բուժում, որպես բուժում իհարկե հիմա որպես բուժում ես չեմ կարող առաջարկել նմանատիպ միջոցներ, սակայն բուժում չունի ալերգիան, ճիշտ է, դա համապատասխանում է իրականության։ Չգիտեմ, բայց կարծում եմ, որ այսպես ասած դիմացը կարելի է առնել, քանի որ ես գիտեմ դեպքեր տեսել եմ, որ բավականին սուր սրացված ալերգիայի ժամանակ դեղահաբերը օգնել են տարբեր միջոցներ, որ սպառում, այո։ Իսպար չի վերացել, բայց դե, որ իսպար վերանա,
բնական է, այնպես որ բանը կարող է օգտակար բժշկին, այո, իսկ գլխացավերի դեպքում լինում են, չէ՞, որ սրտխառնոց է լինում, հոտերից կամ զանազան, չգիտեմ, պատճառները տարբեր կարող են լինել, գլխացավեր առաջանալ, սրտխփոցներ կարող է առաջանալ, քիչ առաջ նշեցի, որ կրծքավանդակի շրջանում նույնպես ցավեր կարող են առաջանալ, խորհուրդ են տալիս, որպեսզի մի փոքր կատվախոտ կրկին օգտագործել, սակայն խմել եւ հանգստանալ մի փոքր եւ անպայման բժիշկ կանչել, նամանավանդ մարդիկ կան, որ շատ ուժեղ հազում են եւ շնչարկելվում են իրենց մոտ նկատվում, դրա համար կարելի է իհարկե բժիշկ կանչել եւ չթողնել, որպեսզի ավելի սրվի իրավիճակը։ Իմիջելուց նաև ես իմ կողմից կարող եմ խորհուրդ տալ, իսկապես դա շատ օգտակար եւ արդյունավետ միջոց է։ Աբլիպիխայի յուղը, ինչպես է հայերեն Աբլիպիխան։ Հապալասի յուղը շատ օգտակար է, որ քթի մեջ կաթեսնում ես օրական 2-3 անգամ, այո, եւ բավական մեծ լուրջ ազդեցություն ունի։ Ահա, ուրեմն դա էլ Էդգարի կողմից։ Այո, դա էլ Էդգարի կողմից, իսկ Արփինեի կողմից հետեւյալ հարցը կայան է այսօրվա համար, այսքան է, թե այսօրվա համար ես ցանկանայի մի բան էլ ավելացնել, նրանց համար, ովքեր որ հիմա ծաղիկներից ալերգիա ունեն, նրանց կարելի է պարզապես թաց սառը թրջոցներ օրվա ընթացքում եւ անընդհատ ողողեն բերանի խորոչը սառը ջրով, որին կարելի է ավելացնել, ինչպես նշեցի, մի քանի կաթիլ կատվախոտ։ Իհարկե տարբեր պատճառներ կարող են հանդիսանալ այսպիսի ալերգիաների, հենց բուն պատճառը տարբեր կարող է լինել, սակայն մի փոքր գոնե միջոցներ կարելի է կիրառել։ Այո, թերևս թեթևանալու համար այդ ցավը գոնե թեթևանալու։ Շնորհակալություն Գայանե, ինչպես միշտ, այո, շատ հետաքրքիր նյութի համար, իսկ մենք հարգելիները շարժվում ենք առաջ եւ վաց սենյակի եթերում լսում ենք գեղեցիկ երաժշտական կատարում, գնացինք։ Բարի լույս եւ բարի առավոտ մեր շատ սիրելիային հեռուստադիտողներին, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին, ինչպես տեսնում եք, եթերում բաց սենյակն է, կորցրել եք բազմաթիվ հետաքրքիր նյութեր, սակայն չենք հուսահատվում, մնում ենք բաց սենյակի եթերում եւ հետաքրքիր նյութեր դեռ կներկայացնենք ձեզ։ Այս բաժնում հարգելիներս ձեզ ենք ներկայացնելու գործունեությունների հետ կապված թեմաներ, ինչից են առաջանում դրանք եւ ինչպես կարելի է բուժել։ Գործնուկի մասին ենք խոսում եւ շատերը գուցե շատերի մոտ եղել են եւ հատկապես երեխա ժամանակ է, չէ՞ լինում։ Ահա։ Կարծում եմ բոլորի մոտ էլ գուցե մի անգամ գոնե մեկ անգամ եղած կլինի։ Եթե եղել չի էլ եղել, ոչինչ չենք հուսահատվում, շատ լավ է, որ չի եղել։ Այո, հրաշալի է, որ չի եղել։ Եվ գործնուկը ուրեմն ներկայացնում է մաշկի վիրուսային հիվանդություն փաստորեն, որով հաճախ հիվանդանում են երեխաները եւ երիտասարդները։ Լինում է սովորական, տափակ, ինչպես նաեւ ներբանային։ Պատճառը հիվանդության հալուցիչ փոխանցում է հիվանդներին եւ հիվանդների եւ տնային գործարարության իրերի հետ անմիջական շփումից։ Գործունեությունների առաջացմանը կարող է նպաստել քրտնոտությանը, մաշկի չնչին վնասվածքները եւ այլն։ Այսինքն մակրությունը շատ մեծ տեղ է զբաղեցնում, այո, հիգիենիկ կանոնները պետք է պահպանեն, դա շատ մեծ բան է կախված։ Ահա, եւ սովորաբար մեզ մոտ որ շատ է, չէ՞, տարածված, եթե անգամ մի փոքրիկ վնաս է, հա, մեր մաշկը ունենում, մենք այն չենք փաթաթում կամ չենք ծածկում եւ այդպեսով փողոցի փոշին, հասարակական տրանսպորտներից օգտվել, այդ ամեն ինչից կարող է ընդամենը 1 բակտերիա անցնել եւ ոչ միայն գործնուկ, այլ նաեւ ավելի բարդ բան առաջանալ։ Մի խոսքով, հարգելի հեռուստադիտողներ, սովորական գործնուկները պինդ, մոխրագույն կամ մաշկագույն վերնամաշկային հանգուցիկներ են, հաճախ անգամ իրար կողքի լինում են մի քանի հատ 3-ից 10 մմ տրամագծով անհարթ մակերեսով, որպես կանոն լինում են ձեռքերի դրսային մակերևույթներին եւ մատների վրա, սակայն լինում են նաեւ այլ վայրերում։ Տափակ գործնուկները, որոնք կոչվում են պատանեկան, հաճախ կլորավուն, մաշկագույն կամ դեղնադարչնագույն են լինում հարթ մակերեսով եւ 0.5-ից 3 մմ տրամագծով, հիմնականում լինում են դեմքերի դրսային մակերևույթի, այո, դեմքին նույնպես լինում է, նաև նախաբազուկային այդ շրջանում է լինում։ Ներբանային գործնուկները բնական է, որ լինում են ոտքի ներքևի, այո, հատվածում, եւ դա շատ է լինում այն ժամանակ, երբ որ կոշիկը անընդհատ նույն վայրը հարում է։
Այսինքն նաև այստեղ գալիս ենք այն եզրահանգմանը, որ պետք է հետևենք նաև մեր հարմարավետությանը, հատկապես կոշիկ ընտրելիս։ Պաստորին, ես գիտեի, որ կոշտուկներն են միայն այդպես առաջանում, պաստորին կարող նաև գորտնուկ առաջանալ հարումից։ Այո, կարող է նաև գորտնուկ առաջանալ ոչ միայն հարումից, այլ նաև վերը նշված հիգիենային չհետևելուց, անգամ այդ ոտքերի քրտնարտադրությունը կարող է հետևանքը լինել, որպեսզի գորտնուկ առաջանա ներբանային հատվածում։ Ինչպես ենք բուժվում գորտնուկից, իհարկե առաջին հերթին դիմում ենք բժշկի, որովհետև հենց նա կարող է ճիշտ ցուցումներ տալ այս հարցում, ինքնաբուժում այս դեպքում բարեկամներս մերժվում է և խստի վարկելվում է, որովհետև այն կարող է հանգեցնել ուրիշ վնասվածների։ Փաստորեն ինքնաբուժումը հատկապես այրող միջոցներով, թթվով, թթվային հիմքով կարող է առաջացնել շրջակա հյուսվածների բորբոքում, թարախակալում սպիններ։ Կանխարգելումը գործունեությունից խուսափելու համար անհրաժեշտ է, ինչպես սկզբից նշեցինք, անձնական հիգիենայի կանոնները և մաշկը պետք է ախտահանենք լուծույթով, ախտահանող լուծույթով և պայքարել քրտնոտության դեմ։ Այո, ասեն քրտնոտությունն էլ կարող է հանգեցնել։ Այո, հանգեցնել գորտնուկի, ահա, եւ անգամ եթե գորտնուկի առաջացել եւ եթե ուզում ենք մաքրել շրջակա միջավայրը, բժշկական սպիրտով կարող ենք մաքրել, որպեսզի վնաս չհասցնենք, քանի որ ինչպես նշեց Էդգարը, այն միջոցները, որոնք որ մենք մտածում ենք, որ միգուցե օգնեն, դա կարող է շատ լուրջ վնասներ հասցնել, ի վերջո մենք մարդկային մաշկի հետ գործ ունենք, մաշկային այնպիսի բազմաթիվ խնդիրներ կան, որ շատ ավելի լուրջ են, քան գորտնուկն է, մի խոսքով, այդպիսի ծանր դեպքերից խուսափելու համար անմիջապես դիմում ենք բժշկի, բժշկը տալիս է իր խորհուրդները, նաև բնական միջոցներ կան, ինչպես գիտենք, դրա հետ կապված դեղապույսը։ Դրա մեջ չի մտնում այսպես թելով փաթաթելը, որ ոչ, դա նույնպես շատ սխալ միջոց է, ժողովրդական միջոց է, որ մարդիկ են կիրառում։ Մեկալի օգտագործել 18-րդ, 16-րդ դարում, չէ՞։ Այո, բայց ոչ 21-րդ դարում, այժմ մենք դիմում ենք ընդհանրապես բժշկի, բժշկը խորհուրդ է տալիս, հետևում ենք այդ խորհուրդներին եւ ամեն ինչ կարգավորված ենք համարում։ Եվ այս բաժնում էլ ձեզ ներկայացրեցին գորտնուկի հետ կապված խնդիրները եւ շարժվում ենք առաջ, այժմ մեր եթերում երաժշտական կատարում։ Այո, այս բաժնի թեման սիրելի հեռուստադիտողներ հատկապես նախատեսված է նրանց համար, ովքեր գիշերը քնում են ուշ, առավոտյան արթնանում են վաղ, այսինքն այո, քո, իմ եւ մնացյալ կարելի ասել շատ աշխատողների մասին, ինչ ես անում Էդգար, որ այդքան ուշ ես քնում։ Ես սիրում երեկոյան, երբ որ տունը խաղում է, հանդարտում է բոլոր մարդկային ցայներից։ Այո, ֆիլմ եմ սիրում դիտել եւ սովորաբար միջև ժամը 1-2-ը գիշերվա պետք է նստեմ եւ ֆիլմ նայեմ։ Ահա, եւ առավոտյան արթնանում եմ։ Առավոտյան ստիպված եմ երեխաներին մանկապարտեզ դպրոց տանելու համար վաղ արթնանալ եւ այդպես հարգում եմ վիճակը, այստեղ գրված բոլոր բացականների օրվա ընթացքում առաջանում է հոգնածություն, տրամադրություն, բայց տրամադրության անկում չի ստեղծվում։ Տրամադրության անկում չի լինում, բայց անպայման քնել ուզում եմ, ինչպես հիմա։ Ահա, իսկ հիմա Էդգար, դու ես քնի, քանի որ այս թեման նախատեսված է նաեւ քո համար, քեզ համար։ Ժամանակակից մարդու օրակարգը սպանում է օրգանիզմը, պատահում է, ինչպես նշեցինք, մարդը արթնանում է լավ տրամադրությամբ, սակայն օրվա ընթացքում առանց որևիցե պատճառի զգացվում է տրամադրության անկում, հոգնածություն, քնկոտություն և դա շատ շուտ արթնանալու անհրաժեշտության արդյունքն է։ Հաճախ մարդիկ, ովքեր բավարար չափով չեն քնում, փորձում են հանգստյան օրերին լրացնել այդ բացը եւ արթնանում են շատ ուշ։ Սակայն հետազոտողները պարզել են, որ դա չի օգնում, քանի որ ամեն օրվա քունը սահմանված է այդ օրվա համար։ Եվ եթե մարդ ամբողջ շաբաթվա ընթացքում քնել է շատ ուշ եւ արթնացել շատ շուտ, եւ շաբաթ կիրակի օրերին փորձում է կրկին քնել, այո, շատ ուշ եւ արթնանալ կրկին ուշ, դա արդեն օրգանիզմին հասցնում է շատ-շատ վնասներ։ Տվյալ խնդիրը դարձել է արդիական հատկապես վերջին տասնամյակներում, համակարգիչ, ինտերնետ եւ այլն դրանք ունեն իրենց բացասական ազդեցությունները գրեթե բոլորիս վրա, եւ պետք է նշել, որ դա մեր քնից խլում է ընդամենը 40 րոպե, սակայն այդ 40 րոպեն հանգում է հետեւյալ խնդիրներին, եւ այն ունենում է երկարատև հետեւանք։ Օրինակ, հնարավոր է քաշի ավելացում, եւ պատկերացնում եք շաբաթական 1-ից 2 կիլոգրամ։ Ահա, նահա թե որտեղ է թաքնված շանգրուխը։ Այո, մենք հասկացանք, եւ խախտվում է նաեւ մեր ներքին ժամացույցը, նկատվում է տրամադրության անկում եւ մարդուն տանջում է մշտական քաղցը։ Այսա նույնպես, չէ՞։ Մշտական քաղցի առումով չէ, բայց քաշի առումով։
Այսպիսով ամեն ժամի խախտումը մեծացնում է ճարպակալման ռիսկի 33%-ը։ Ինձ թվում է այսօրվանից շատ շատերը կգնան եւ 10-ին գոնե կամ 10-ից 6 կփորձեն քնել։ Ես ասողանեմ անկեղծությամբ, ես այսօր կփորձեմ գոնե 1 ժամ, ոչ եթե ոչ 2 ժամ, գոնե 1 ժամ ավելի շուտ քնել։ Գոնե 12-ին։ Գոնե 1-ին, գոնե 6-ին։ Լավ, ուրեմն 1-ին։ Եվ հետաքրքիր նաև է, որ նաև տրամադրության անկումը եւ ինքնագնահատականի նվազեցումը, ասում են, որ քայլում են կողք կողքի, ընդ որում դժվարանում է աշխատանքի վրա կենտրոնանալու համտությունները, ակումները եւ սա նույնպես մեզ համար շատ կարեւոր է, որպեսզի հատկապես մեր աշխատանքը շատ կենտրոնացված լինի։ Կարողանանք գոնե մի փոքր ստեղծագործել։ Իսկ այն չեսնում է աշխատունակությունը, թե կուզ եւ այն պատճառով, որ մարդն անընդհատ քնել է ուզում, նաեւ վատանում է իր կյանքը, այդ ամենին զուգահեռ ուշնում է իմունիտետը, մեծանում է շաքարային դիաբետի, սիրտանոթային հիվանդությունների, շնչառական խանգարումների զարգացման հավանականությունը։ Փորձագետները խորհուրդ են տալիս պարկել քնելու մինչեւ 3-ան ժամը 10։ Փաստորեն ես մի 4 ժամ եմ խախտում, ոչ 3 ժամ։ Էդգար, բայց գիտես խնդիրն ինչու՞ ներկայանում։ Որ այնպես ինչպես մենք եւ շատ աշխատող մարդիկ 10-ին միգուցե նոր տուն են գնում։ Այո, ես ինձ այդ է ուզում ասել, ժամը 10-ին հաճախ մեր աշխատանքն է բացվում։ Եվ փորձագետները խորհուրդ են տալիս ինչպես ասացի, քնել ժամը 10-ին, շաբաթական 2 օր պարտադիր պետք է քնել մինչեւ ժամը 12-ը։ Բայց դու օրինակ մի քիչ առաջ նշում էր, որ այդ 2 օր երկար քնելը խանգարում է, խանգարումներ կարող է առաջանալ։ Խանգարումներ կարող է առաջանալ, եթե մենք կրկին քնենք շատ ուշ եւ արտանանք շատ ուշ, բայց եթե այստեղ մեզ ասվում է, որ պետք է մենք քնենք ժամը 10-ին կամ գոնե 10-ից եւ գոնե 12-ը քնել, դա արդեն նորմալ ստաբիլիզացնում է մեր շաբաթական օրակարգը։ Գտանք շատ մեր խնդիրների պատճառները, ակունքները եւ փորձենք այդ ակունքներից օգտվել եւ կարողանանք արդեն ավելի ճիշտ նրանց վերացնել օգտվենք եւ կարողանանք ավելի առողջ ապրելակերպին անցնել։ Իհարկե նաեւ շատ դա մեզ կօգնի ինքնագնահատականի բարձրացման եւ նաեւ մեր աշխատանքի վրա կենտրոնանալու։ Այո, եւ սա այն թեման է, որ ոչ ոքի չի կարող ստիպել, մենք ինքներս պետք է գիտակցենք, թե մենք մեր բարեկամներ ճշտամին ենք այդպես։ Ահա, քաղելով այս նյութից օգտակարը, մենք պետք է վերցնենք մեզ եւ փորձենք իրականացնել, չէ՞ որ դա օգտակար է մեզ, մեր օրգանիզմին։ Այդպես է, չէ՞։ Այո։ Եվ այսպես հարգելի հեռուստադիտողներ, շարժվում ենք առաջ եւ կարճատև դադար։ Այսօրվա եթերաժամի վերջին բաժնում ենք արդեն գտնվում հարգելիներս եւ խորհուրդ ենք տալիս, երբ որ մենք այս հետաքրքիր նյութը ձեզ համար կընթերցենք, կմատուցենք ձեզ, չլքեք ֆորտունամարզայինը, միշտ մնացեք ֆորտունամարզայինի հետ, որովհետեւ ֆորտունամարզայինը միշտ առաջարկում է լավագույնը իր սիրելի հեռուստադիտողներին։ Եւ այսպիսով մոտենում է ամառը, մոծակները արդեն իսկ մտնում են իրենց գործառույթի մեջ։ Այո, գործառույթի մեջ եւ սկսում են խայթել մարդկանց եւ անհանգստություն պատճառել։ Այդ իսկ պատճառով մենք պետք է կանխարգելի ինչ որ արդեն բաներ կատարենք, չէ՞, նրանցից ազատվելու համար։ Այո։ Եվ հոտեր կան, պետք է նախ եւ առաջ իմանալ, որ հոտեր կա, որ նրանց շատ գրավիչ եւ գայթակղիչ են հենց մոծակների համար եւ նրանք գայթակղվում են բալզամի, մազերի խնամքի համար նախատեսված բալզամի, սրտի հիվանդությունների բուժման համար նախատեսված դեղերի հոտով։ Նրանք շատ ոգևորում են այդպիսի հոտերով։ Այո, եւ հետաքրքիր է, որ մոծակն անտարբեր է այն մարդկանց հանդեպ, ովքեր խմում են խոլեստերին իջեցնող դեղեր, ինչ որ պատճառով համեմատաբար քիչ են խայթում 50 նանց մարդկանց եւ հաճույքով կարողանում են նստել երկնագույն զգեստով մարդկանց վրա եւ խուսափում են դեղին գույնից։ Եվ այս հանգամանքները նաեւ վերաբերվում են այլ արյունախում միջատներին։ Այսինքն նրանք նույնպես հետևում են այս կանոններին։ Խայթելու պահին այդ միջոցները իհարկե, ինչպես գիտեք, ներարկում են մեր մեջնյութեր, որոնք շատ վնասակար նյութեր են, ինչալուց ասում են, որ հենց ալերգիան ներդարի հիվանդություններից մեկը, ալերգիան առաջացել հենց այդտեղ այս խնդրից, երբ որ մոծակները խայթում են եւ ինչ-ինչ գործառույթների հետևանքում առաջանում է ալերգիա, եւ որ ժամանակ անց խայթելուց հետո առաջանում է քոր տեղային բորբոքում, այդուց իսկ ոչ դեպքում նյարդային վիճակ, ախորժակի անկում, անկնություն, մարմնի ջերմ եւ նույնիսկ ծանր թունավորում, սա այն պատճառով, որովհետեւ այդ ներարկված նյութերի պատճառով իջնում է մեր արյան մակարդելիությունը։ Ես ցերի հեռուստատեսողներ, իհարկե շատ ծառեր կան իրենց տերևներով, որոնք մեզ օգտակար են այս հարցում։ Ես գիտեի ընկուզենու տերևները, որոնք բանում են
ճանճերին, բայց փաստորեն բավականին շատ մեծ ցանկ է այս դեպքում, որպես Իվանը վիճատեն տա մոտակայքից դրան պատուհաների եւ այլ տեղերում կախեք թանթրվելու ուշինդրի տարկավաննի հազարատերևի իշարվույտի թխենու ճյուղերը։ Վանող հատկություն ունեն խեժի, կանիֆոլի եւ կամֆորայի գոլորշիները։ Ահա, եւ տարկավանի ոչ միայն թփերն են վանում, այլ նաեւ տարկավանի տրորած խոտը կարելի է քսել մարմնի այդ հատվածին, որտեղ որ խայթել են, եւ դա բավականին լավ ազդեցություն է թողնում, եւ 1-2 ժամ պահպանելով կարողանում է այդ խայթոցի քորը իսպար վերացնել։ Հատկապես մոծակները չեն սիրում դարչինի հոտը, այս դեպքում ինչ կարող ենք անել։ Դարչինը լցնում ենք եռացաջրի մեջ, լատն ընկղվում ենք եֆորոցյութի մեջ եւ օգտագործում որպես պաշտպանիչ միջոց, ամրացնում գլխարկի տակից կամ դրան վրա։ Ահա, սոդայի լուծույթը նույնպես իր բարերար ազդեցությունն է թողնում մոծակների խայտոցների դեպքում, եւ այսպիսով 1-2 գդալ լուծույթ ենք պատրաստում 200 մլլ ջրի մեջ եւ թրջոցներ ենք դնում այն հատվածում, որտեղ որ խայթել է մոծակը։ Արյունախում միջատներին նաև շատ վանում է քացախի հոտը, եւ այս դեպքում խառնում ենք ջրի հետ 1:1 հարաբերակցությամբ։ Ահա, եւ այսպես 1-2 գդալ օդեկոլոնի մեջ լցեք մի քանի կաթիլ կաթվախոտ, վալերիաննա դեղատնային ոգեթուրմը, ազդեցության ժամկետը մոտ 30 րոպե, այսինքն 30 րոպե դնելով տվյալ հատվածին այնիսպար վերացնում է քորը։ Որպեսի մեղմանակ քորի զգացումը կանխարգելվեն այդուցի առաջացումը եւ հնարավոր բորբոքային ինֆեկցիոն ընթացքը, օգտակար է կիրառել նույն տարկավանի օշինդրի կամ խատուտիկի խոտերի ստացված հյութերը։ Լավագույն միջոցից է ջրախոտի, այսինքն եզան լեզվի տրորած տերևը։ Մաղադանոսից ստացված թարմ հյութը նույնպես իր բարերար ազդեցությունն է թողնում, ինչպես նաեւ մածունի, կաթնաշիճուկի, քացախի, կիտրոնի հյութը, սոդայի կամ աղի լուծույթը 1-2 գդալին, ինչպես քիչ առաջ նշեցի, 200 մլլ ջուր, եւ թրջածները դնում ենք խայթած վայրերում, եւ մի քանի րոպեից քորը վերանում է։ Մենք անշուշտ ներկայացրեցինք բազմաթիվ միջոցներ, որոնցով կարելի է պայքարել մոծակների դեմ, նրանց խայթոցների հետևանքների դեմ, բայց եթե բարեկամներս մեկ օր շարունակ պայքարելով դրանց դեմ այս միջոցներով ոչինչ չի ստացվում, այս դեպքում պարտադիր դիմում ենք բժշկի, որովհետև նա այս դեպքում արդեն կարող է ճիշտ խորհուրդ տալ, որովհետև սա կարծես թե մի օրվա համար է, եթե սա չեն կարողանում, ուծե որովհետև խայթոցը կարող շատ թունավոր լինել, եւ այս դեպքում բժշկի միջամտության կարիք կլինի։ Ահա, եւ կարող է թունավոր լինել, եւ պետք է նշենք նաեւ այն փաստը, որ մարդկանց 10%-ի մոտ խայթոցները նաեւ ալերգիկ բնույթ են կրում, եւ եթե քորում ես այդ հատվածը եւ տեսնում ես, որ ցան է առաջանում, այդ դեպքում իսկապես պետք է դիմել բժշկի, քանի որ նրանք արդեն դեղամիջոցներով կնշանակեն, այո, եւ պայքարեն, եւ ամեն ինչ կգնա բնականոն հունով։ Եվ այսպիսով, հարգելի հեռուստադիտողներ, այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, միշտ մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում, որովհետև այստեղ ձեզ միշտ սիրում են, եւ յուրաքանչյուր աշխատանքային օր ձեզ ասում են բարի լույս եւ բարի առավոտ։ Մենք ներկայացրեցինք ամառվա հետ կապված որոշակի բացական իր հետ բերող հանգամանքի մասին մոծակների խայթոցի, բայց այն պայման պետք է նաև կենտրոնանալ ամառվա բերած իր ջերմության, իր գեղեցիկ զգացմունքների վրա, եւ անպայման կարողանան գտնել յուրաքանչյուր տեղ լավը եւ գնալ առաջ։ Շարժվում ենք առաջ, իսկ դուք մնացեք Ֆորտունա մարզանի հետ միասին։ Ցտեսություն։ Մնացեք բարյակ։